Տիկին Վարդապետյան, հեսեք, թե երեք ձեր ելույթում ու հարց ու պատասխանի ժամանակ, թե այսօր այս բոլոր դեպքերում ներգրաված են ամենատարբեր շերտերի մարդիկ, պետական համակարգում էլ, մասնավոր համակարգում էլ, այսինքն և պաշտպանության նախարարության աշխատակիցներ, և կադաստրի կոմիտեի, և քաղաքապետարանի։ Հիմա ես որ ձեզ լսեցի, տեղի ունեցել փողերի լվացման դասական սխեմա, ու դրանում մասնակցություն ունեցել նաև բանկային համակարգ, այսինքն այդ ամեն ինչը բանկը գրավավերցրել, հետո բանկային համակարգի միջոցով միջնորդավորված իրավաբանական անձանց վճարումներ եղել, նրանցից հետո կանխիկացմանը գնացել։ Ուզում եմ հասկանալ այս գործի շրջանակներում արդյոք բանկային համակարգի ներկայացուցիչները նույնպես ներգրաված են, թե չէ, ու ինչպես է ստացվել, որ երբ մենք ունենք կայացած բանկային համակարգ, մենք ունեցել ենք փողերի լվացման դեմ պայքարի ստորաբաժանումներ, որտեղ որոշակի գումարից ավել փոխանցումները միշտ խոշորացույցի տակ են, չեմ հիշում, $20,000 թե $20 միլիոն դրամից ավել, այստեղ միլիոնավոր դոլարի շարժեր են տեղի ունեցել, որոնց տակ ակնհայտ կասկածելի բաներ ներել, ու ամեն ինչ սահուն գնացել է։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցի համար, բայց կարծիքով միակ հասցեատեր այս հարցի ես չեմ, որովհետև գրեթե մեծ մասը համակարգային կոռուպցիային վերաբերող գործերի վերջին կամ նախավերջին հանգրվանը բանկային համակարգն է, որովհետև ինձ լավ եք պատկերացնում, դա փողերի լվացման սխեմայի մեջ ինչ հզոր կարտ բլանշը, հա, այսինքն ի վերջո բանկի վարկ բանկում գրավադրում, այսինքն այդ օրինականացման, օրինական տեսք հաղորդելու վերջին փուլն է։ Ենթադրում եմ, ստեղ պատճառներն ավելի խորքային են, բայց դա արդեն քրեական վարույթի հարց չի, դա արդեն համակարգային մոտեցման հարց է։ Փողերի լվացման սխեմայի մեջ բանկերը անմասն չեն, ցավոք սրտի դեպքերի մեծամասնությունում բանկերը կան։ Հիմա մեղքի հարցը դժվար է քննարկել, տեղեկացված են, տեղեկացված չեն, թվերին ուշադիր են եղել, թե անուշադիր են եղել, ու այդ ֆատվի չափանիշները ես հիշում եմ, որ անընդհատ քննարկվում էր այդ փողերի լվացման ահաբեկչության ֆինանսավորման հետ կապված այդ ռիսկերը կառավարելու տեսանկյունից, բայց ես կխնդրեմ, եթե կնախաձեռնեք նման քննարկում, դատախազությանն էլ հրավեր ուղարկեք, որովհետև մենք էլ փաստահեն ասելիք ունենք սրա հետ կապված, և գուցե այստեղ պետք է մի փոքր ավելի համակարգային մոտենալ մենեջմենթի տեսանկյունից։ Ես հասկանում եմ, նորմատիվները կան, արգելքները կան, կարմիր այդ դրոշակները, հա, կարմիր լույսերը կան, բայց որքանով են դրանք կառավարվում ու կիրառվում բանկերի կողմից, որպեսզի բանկերը կամա թե անկամա չներգրավվեն այս սխեմաների մեջ։ Ինչքան մենք պետական շահերի պաշտպանության հայց այս ընթացքում ներկայացրել ենք, բանկերը երրորդ կողմ կան, այսինքն գրավադրումները գոյություն ունեն, և այստեղ իսկապես կարող է երկրի տնտեսության համար խնդրահարույց լինել։ Այս առումով կխնդրեմ, երևի արդեն դուք նախաձեռնողական լինեք, նու որպես օրենսդիր մարմին կամ գործադիրի հետ համակարգված, մենք փաստահեն տվյալներ կարող ենք ներկայացնել, բայց խնդրի լուծումը բանալին մեզ մոտ չի, մենք հետևանքի հետ գործ ունենք, մենք ավելի բերում ենք հետապնդման տիրույթ դա։ Արձագանք։ Շնորհակալություն, Տիկին գլխավոր դատախազ, մենք հիմա հենց այս օրերին քննարկում ենք մի նախագիծ, որը ուղիղ առնչվում է բանկերի կողմից գրավվերցված անշարժ գույքերին, դրանց արժեքներին, առաջացող հարկերին, ու պիտի քննարկում ունենայինք, այնպես որ համարեք, որ հրավերը արդեն ունեք, հետո ավելի մանրամասն մասին ձեզ տեղեկացնենք։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալ եմ։